Բարձս, այկական աշխարհն է եթերում։ Օրերս մայրաթոր Սուրբեջ միացնում գումարվել էր քահանաների հավաք, որին մասնակցել են շուրջ 250 եկեղեցականներ Հայաստանի և Արցախի թեմերից։ Եկեղեցականները քննարկել են ընտանիքը և հոգևոր հովիվը, թեման հնչեցրել խորագրից բխող մի շարք անհանգստություններ, չթաքցնելով դրանց վտանգավոր ծավալները հասարակության ներսում։ Հայ առաքելական եկեղեցու մտահոգություններն արտահայտվել են հոգևորականների ընդունած հայտարարության մեջ։ Հայտարարությունը կվերհիշեն քիչ հետո, մինչ այդ նշենք գլխավորը։ Եկեղեցին ահազանգում է հայ ընտանիքի առջև ծառացած խնդիրների մասին, իր ահազանգն արտահայտում բավականին սուր ձևակերպումներով, ինչն էլ մեր այսօրվա քննարկման բուն պատճառն է դարձել։ Մինչ քննարկումը սկսելը, մի դիտարկում էլ, սովորաբար հազվադեպ է լինում, երբ եկեղեցին ընտրում է կոշտ հայտարարությունների ճանապարհը։ Այս անգամ խախտված է այդ զգուշավորությունը, ինչն էլ թույլ է տալիս մտածելու, որ գործ ունենք բազմահանգույց խնդրի հետ։ Ես ներկայացնեմ մեր քննարկման մասնակիցներին և ընթերցեմ այն հատվածը, որ նախատեսել եմ այսօրվա քննարկման համար, մայրաթոր Սուրբեջ միացնում ընդունված հայտարարությունից։ Քննարկմանը Երևանում մասնակցում են Տեր Պարթև Աբեղաբար Սեղյանը, մայրաթոր Սուրբեջ միացնի միաբան, բարի երեկո, այր Սուրբ, Բերյութի իմ գործընկերը Շիրաս Ճերեսյանը կներկայացնի Բերյութի, ովքեր են գտնվում Բերյութի տաղավարում, խնդրեմ Շիրաս։ Բարև Նվեր, Բեյրութի ռադիոսեվանի դաղավարի մեջ մենք այսօր ունինք երկու հյուր, մեր հետն է հայր Վարդան Վարդապետ Քազանջյան, հայ կաթողիկե Պատրիարքարանի եկեղեցու հովիվ, ինչպես նաև մեր հետն է Սևակ Հակոբյան, լիբանանահայ ընկերապան կամ սոցիոլոգ։ Բարև ձեզ, Մոսկվայում Վահե Ավանեսյանն է, խնդրեմ Վահե։ Բարի երեկո Նվեր, այսօր Մոսկվայի տաղավարում մենք հյուրընկալել ենք Սեդրակ Պապիկյանին, նա Ռուսաստանի Հայերի Միության Մոսկվայի բաժամունքի նախագահի տեղակալն է եւ միաժամանակ մշակութային կենտրոնի տնօրենը։ Բարև ձեզ։ Լոս Անջելոս, Դերենիկ Յապունջյան, բարի երեկո Դերենիկ։ Բարի երեկո, բարի երեկո Նվեր։ Այսօրվա մեր հյուրը Լոս Անջելոս հոգեբանության, այդպես էլ կլինի։ Ես արդեն սովորել եմ, նվեր, ապրում եմ այստեղի ժամանակով աշխատում Հայաստանի, ինչևից է, ուրեմն հոգեբանության դոկտոր Գագիկ Մելքոնյանը, իդեպ ասեմ, որ պարոն Մելքոնյանը նաև ամերիկյան հոգեբանների ինտերակցիան անդամ է։ Այսինքն մենք այսօր հնարավորություն կունենանք ծանոթանալ նաև ամերիկյան փորձին։ Այո, լավ, շնորհակալություն բոլոր հյուրերին մեր հրավերը ընդունելու համար եւ այսպես, այր Սուրբ, ես ընթերցեմ այն հատվածը, որն առանձնացրել եմ այդ հայտարարությունից, որովհետև ըստ էության հենց մտահոգությունները հայտարարության մեջ են արտահայտված, ինչն էլ կազմելու է մեր այսօրվա քննարկման առանցքը։ Այսօր հայ ընտանիքի առջև ծառացած են բարոյական այնպիսի հիմնախնդիրներ, ինչպիսիք են ամուսնության և պսակի խորհրդի ընկալման աղճատումը, կողակցի ու ընտանիքի նկատմամբ զավակների ազգային հոգևոր դաստիարակության հանդեպ պատասխանատվության անկումը, նմանօրինակ մտայնության և վիճակների անցանկալի հետևանք են ամուսնական անհավատարմությունը, ընտանեկան բռնությունը, հղիության արհեստական ընդհատումը և այլ մերժելի երևույթներ։ Հայ ընտանիքում ընտանեկան բնական կյանքի խաթարման և հաճախ ամուսնալուծության պատճառ է դառնում, դրանից բխող դառն հետևանքներով նաև տարբեր կրոնական կազմակերպությունների և շարժումների քայքայիչ գործունեությունը։ Մի հատված հայտարարությունից, հայտարարությունը իհարկե ավելի ծավալուն է, ընդունենք, որ խիստ է ասված, երևի կա դրա կարիքը, այդպիսի անհրաժեշտություն է առաջացել։ Ես ուզում եմ սկսել հետևյալ հարցից. Երբ և ինչու է ձևավորվել այս վիճակը, ինչը նկարագրված է այս հայտարարությունը։ Նախասեմ, որ յուրաքանչյուր տարի Ղևոնդյան տոնին, որը համարվում է, կարելի ասել, այսպես ասած, հոգևորականների մասնագիտական տոնը, քահանաների, գումարվում է այս ժողովը և իբրև կանոն մշտապես այս ժողովի օրակարգում են լինում հասարակությանը ուզող օրակարգային հարցեր։ Եվ սա հերթական ժողովն էր, որի ընթացքում քննության առնվեց ընտանեկան իրավիճակը հայ իրականության մեջ։ Եվ ինչով պետք է եկեղեցին այսօր աջակցի ընտանիքի հիմքերի առավել ամրապնդմանը և զորացմանը։ Եվ թեման, որ ընտրվել էր այս ժողովի համար, շատ արդիական էր, որովհետև այսօր կան մի շարք պատճառներ, որ կարելի ասել խանգարում են հայ ընտանիքի բնականոն ընթացքին։ Այն
modele cristoniacan întâlniki vor dareri întâlscum haii care țin zeva vorele irtotsum kertele biuregatrele aisor pokerinch xegvate. Եվ դրա պատճառները մի քանիսն են։ Առաջինը դա աշխարհականացման բնականոն ընթացքն է, որից նաև անբաժան չի մնում Հայաստանը։ Երկրորդը սոցիալ-տնտեսական իրավիճակն է, ինչպես նաև որ առանձնակի շեշտադրում կուզեի կատարել աղանդավորական շարժումները, որոնք ներթափանցելով ընտանիքից ներս, պարզապես խախտում են ընտանիքի անդորը եւ բոլոր ավանդական ընկալումները ինչ որ կա ընտանիքում։ Եվ այդ էր պատճառը, որ այս անգամ քահանայի ժողովը Մայրաթուր Սուրբ Էշմիածնում հավաքված որոշեց օրակարգում այս հարցը դնել եւ որոշակի բաժանումներ կատարել, թե ինչպես պետք է կազմակերպվի աշխատանքը, որպեսզի այսօրվա հայ ընտանիքը առավել լավ վիճակի բերվի։ Եվ երկու գիծ շեշտվեց. Առաջինը նախաամուսնական շրջանը եւ երկրորդը հետամուսնական շրջան։ Այսինքն, նախաամուսնական շրջանում եկեղեցականները պետք է աշխատանք կատարեն պսակի պատրաստվող զույգերի հետ, որպիսի առավել մատչելի կերպով դարձնեն պսակի խորուրդը եւ կարողանան նրանց օգտակար ձևով հասկացնել, թե ինչ քայլը նրանք կատարում իրենց կյանքի ընթացքում եւ ինչպիսի անշահախնդրությամբ սիրով պիտի կատարեն իրենց պսակի միությունը։ Եվ երկրորդը, որ եկեղեցին, եկեղեցականները պիտի աշխատանք տանեն պսակից հետո, կապված լինելով ընտանիքի հետ, քրիստոնեական դաստիարակությամբ եւ մանրակրկիտ աշխատանք տանելով։ Այս երկու փուլերով բաժանեց եկեղեցին իր եկեղեցականների աշխատանքը, որոնք պիտի նպաստեն այս վիճակի շտկմանը։ Այս Սուրբ, դուք ինչ նկարագրեցիք, դա առաջիկայի որպես առաջադրան կարծես նկարագրեցիք։ Իսկ մինչ այդ ինչ է եղել հոգևորականի, հոգևոր հովվի եւ հայ ընտանիքի միջեւ։ Ցավով պիտի նշենք, որ 70 տարիների անաստվածությունը իր ավերը թողել է, այդ կապը խզվել է, որ եկեղեցին ի վիճակի չի եղել պարզապես իր բնականոն առաքելությունը իրականացնելու։ Այսինքն, սա ինչ որ այսօր շեշտադրում է եկեղեցին, սա նորություն չէ, սա ավանդական կերպն է, սա ավանդական հայ ընտանիքն է, որ դարերի ընթացքում 1700 տարիներ հայ իրականության մեջ եղել է։ Պարզապես 70 տարիների անաստվածությունը խախտել են այդ ներդաշնակությունը, եւ այսօր եկեղեցին պարզապես ուզում է վերականգնել այդ ընտանիք եւ հովիվ կապը։ Այնինչ դուք նշում եք, կարող ենք դա սպառնալիք համարել։ Ես փոքրինչ ձեր սկզբից եւ այդ արված բնորոշման հետ, թե հայտարարությունը կոշտ է, չի ասի թե կոշտ է, այլ պարզապես օրակարգային հարց է։ Հասարակությանը հուզող, որը ազդում է կարելի ասել ժողովրդական կամ պատկերի վրա Հայաստանի Հանրապետության։ Այսինքն, այս պատճառները ի վերջո հանգեցնում են ծնելիության անկմանը։ Սա է, ի վերջո, մտահոգում է եկեղեցում։ Հայր Սուրբ, մեզ լսում է ամբողջ